Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, այսօր ինքնաճանաչման հյուրն է կրկին կինոռեժիսոր, եվրոպական ուսակցության նախագահ Տիգրան Խզմալյանը։ Բարև ձեզ, պարոն Խզմալյան։ Ուչին Գորտեն ջան, բարև ձեզ, հարգելի։ Ուրախ եմ նորից հանդիպելու համար։ Մենք անցած անգամ խոսեցինք պատմությունից, արվեստից, ընդհանրապես մեզ ավելի հարազատ թեմաներից, բայց ասել կարծես թե դեպքերը այնպես արագությամբ են զարգանում, որ մեզ իրաց թեմաներին անդրադառնալ արդեն դառնում է համարյա թե երկրորդական, որովհետև մենք շատ անցնում ենք և իմ գնահատմամբ շատ վտանգավոր փուլում ենք գտնվում։ Եթե թույլ տաս, հիշեցի Բերտոլտ Բրեխտի պիեսներից մեկում այդպիսի խոսքեր կան. մեր ժամանակներում թիթեռների մասին խոսել հանցագործություն է, որովհետև դրա մեջ թաղված է լռությունը սրիկայությունների մասին։ Ես էլ հիշեցի մեր Աշոտ Պետրոսյանի, ծուռ Աշոտ Պետրոսյանի խոսքը, որ իմ զենքին վրցինը չէ, երկիր վտանգի մեջ է։ Ինչպես կգնահատեք կարճ երկու բառով այս վիճակը, այս փուլը պատմական։ Գուցե ոչ երկու, բայց ոչ ավել քան 5-6 բառով, սա կայսրության փլուզման հերթական, միգուցե վերջնական փուլն է։ Եվ մենք որպես գաղութ, ցավոք սրտի, մենք շարունակում ենք մնալ գաղութ, եւ այս երկու տարիները էլ ավելի ամրապնդեցին այս կարծիքը։ Նա երրորդ անգամ 1918 թվականից 1991 թվականից եւ հիմա 2021 թվականին 21-րդ դարի հնարավորություն ենք ստանում վերականգնել մեր պետականությունը, անկախությունը, նախ եւ առաջ Ռուսաստանի հերթական քայքայման պայմաններում եւ դեպքում պետք է պատրաստ լինենք ավելի լավ, քան նախորդ երկու անգամները։ Ես հետ էի ուզում ասել, արդեն սա երրորդ անգամն է վերջի 100 տարվա մեջ, որ մենք արդեն ականատես ենք լինում կայսրության քայքայմանը եւ կրկին հնարավորություն ենք ստանում անկախություն ձեռք բերելու համար։ Դուք համատության մեջ, եթե համատենք 18 թիվ, հետո 1991 թիվ եւ հիմա մենք ավելի շահեկան դիրքում ենք հիմա, թե չէ։ Ես ինձ այսօր մտածում էի այդ մասին, որովհետև մի քանի օրից 24-ին ազգային ժողովրդավարական բևեռը իր առաջի մեծ հավաքն է կազմակերպելու, և ես այնտեղ մի փոքր զեկույց եմ անելու հենց արտաքին քաղաքականության յուրահատկությունների մասին, և ես այսօր փորձեցի ինձ համար ձևակերպել ինչ առավելություններ կան հիմա, եթե կան այդ առավելությունները։ Կարծում եմ, եթե 18 թվին 100-102 տարի առաջ մեր հիմնադիր հայրեր լուծում էին գոյատևական, էքզիստենցիալ խնդիր, որովհետև ամեն ինչ կատարվում էր շարունակվող եղեռնի և հայրենա զրկման պայմաններում, դա իսկապես էքզիստենցիալ կռվի ու մահու, կենաց մահու պայքար էր, եթե 91 թվականին ժողովուրդը ոտքի կանգնեց նախ եւ առաջ Արցախի պաշտպանության եւ տարածքային պահպանման հարցի շուրջ, ավելի քան ազգային ինքնորոշման, ավելի քան ժողովրդավարության, այո, նույնիսկ վախենում են անկախություն բառը արտաբերել այն ժամանակ, այո, ապա հիմա իրավիճակը այս առումով մի փոքր ավելի շահեկան է 2-3 պատճառներով։ Առաջին պատճառը այն է, որ Հայաստանը այն ամենանիվ միավորված ազգերի լիիրավանդան է։ Երկրորդը այն է, որ կայսրության փլուզումը նախորդ անգամներն էլ համապարփակ էր, մենք հիմա տեսնում ենք ինչ կատարվեց Բելարուսում, ինչ է կատարվում Բելարուսում և ինչ կատարվում է Ռուսաստանի ներսում, բայց մենք ունենք որոշակի հստակություն ներսի, ներքին մեր իրավիճակում, այն է, որ վերջին օրերին վերջնականապես կարելի ասել ձևավորվեց բևեռացումը, քաղաքական բևեռացումը մեր երկրում, եթե մենք մեզ հրճակեցինք ազգային ժողովրդավարական բևեռ, որը հիմնվում է երկու կուսակցությունների, Սասնացրերի և Հայաստանի-Եվրոպական կուսակցության, որպես կուսակցությունների վրա, և նրանց
հարող նրանց շուրջը, մեր շուրջը միավորված համակարգիկ հարյուրավոր մտավորականների, մասնագետների, պարզ ազնիվ քաղաքացիների, ովքեր մտահոգ են երկրի ժողովրդավարական և ազգային զարգացմամբ, ապա երկրորդ բևեռը կարելի անվանել հականիշով, հակաժողովրդավարական և հակաազգային։ Դրանք են այն 10 կուսակցությունները, որոնք վերջերս մի առիթով ընդհանուր հայտարարություն արեցին, առիթը բավական հետաքրքիր էր, ինչպես և օրը, երբ նրանք ստորագրեցին այդ հայտարարությունը։ Նրանք են Հայաստանի Հանրապետական կուսակցությունը, Բարգավաճ Հայաստանը Ծառուկյանի դաշնակցությունը, բնականաբար անսպասելիորեն արթնացած ազգային ժողովրդավարական միությունը Վազգեն Մանուկյանի, որը տասնամյակներ ձայն չէր հանում և պարզ չէ ով է այնտեղ Վազգեն Մանուկյանից բացի, ժառանգությունը, ինչը նույնպես բավական հետաքրքիր է, ես բաց եմ թողել, ինձ թվում է ես չեմ սխալվել, իրենք էլ կան այնտեղ, բայց կարելի է ստուգել, եթե ես սխալվում եմ, սիրով ներողություն կխնդրեմ, այնտեղ կա Հրանտ Բագրատյանի ազատություն կոչվող կուսակցությունը, մեկ հայաստան, դա մի կուսակցությունը, որը մոտ է Վանեցյանի հայրենի կուսակցությանը, և այնտեղ կա Արթուր Ղազինյանի, կարծեմ, և նրա 1-2 գործընկերների, կան այդ անունները, մոտավորապես այսպես, այս պաստորեն իրավիճակը, և այս երկու բևեռների արանքում կանգնած է Նիկոլ Փաշինյանը, ես չեմ ասում Նիկոլ Փաշինյան կուսակցությունը, որտև պաստորեն դա մարդ կուսակցությունը, կամ այդ կուսակցությունը գոյություն չի ունենա, ինչպես մեր շատ այլ կուսակցություններ առանց այդ մարդու, պատկերացրու ԲՀԿ-ն առանց Ծառուկյանի, դժվար է, չէ՞։ Եվ ուրեմն վերջին օրերը օգոստոսի, Չարաբաստիկ օգոստոսի խորհրդանշական սակրալ օգոստոսի առաջին երկու շաբաթները շատ բան փոխեցին և մասնավորապես ապացուցեցին, որ Նիկոլ Փաշինյանը ակնհայտորեն ցուցադրաբար հակված է հակաժողովրդավարական և հակաազգային դեպերին, որովհետև մենք տեսնում ենք, որ նրա գլխավոր դերակատարները, պարագլուխները Քոչարյանից մինչև Սերժ Սարգսյան ազատության մեջ են, իսկ ազգային ժողովրդավարական դևերի կարկառու ներկայացուցիչները դատական պրոցեսի մեջ են ներկաշված նորից անսպասելիորեն ոմանց համար, այդպես որ կառավարությունը հանձևս Փաշինյանը արեց իր ընտրությունը, այսպիսին է պաստորեն ռելիեֆը, լանդշաֆտը, որով մենք մոտենում ենք նոր պաստորեն ցնցումների շեմին։ Իսկ ցնցումներ ես անվանում եմ այն իրավիճակը, երբ Ռուսաստանի փլուզման հետ անխուսափելի եմ դիտում համարում Հայաստանի ներքին քաղաքական իրավիճակի կտրուկ տորփոխություններ։ Տեսեք, արտաքին հայացքից ոչ մի բան չի ստիպում հիմա գնալ կտրուկ քայլերի, ամեն դեպս գոնե կառավարող ուժի համար, արտաքինից ոչինչ չի ստիպում, ունենալով այս չլուծված խնդիրներ, այս դիստաբիլիզացիոն վիճակ, մի ամբողջ քաղաքական բևեռ դարձնել սեփական ճշնամի, ասեի, բայց ընտրություն կատարել, մինչև հիմա լղոզված էր շարժվում Փաշինյան Նիկոլը, այս շատ լղոզված, մեր համար վաղուց պարզ էր, բայց ինքը հիմնականում ես լղոզում էր դիշկորոշումը, բայց հիմա շատ անցավ, բռնեց կողմ, բռնեց հակաժողովրդական կողմ։ Հիմա հարց է ծագում, ի՞նչն է ստիպում իրեն, կա, դուք ունեք որոշակի բացատրություններ։ Այո, ես մենակ չեմ եկել այս եզրահանգմանը, կարծում եմ իմ ընկերների, գործընկերների մեծամասնությունը դա կիսում եմ, կարծում եմ ձեզ էլ դա խորտ չէ, սա առաջին հայացքից դիտվում էր գոնը օգոստոսի առաջին օրերին, ինչպես դրև քաղաքական ինքնասպանություն։ Հիշենք, որ սկսվեց տարօրինակ մի քանի գործողություններից, որը մենք առաջին օրերին դեռ որպես համակարգված գործողություններ չենք դիտում, դա անսպասելի գիշերային հարձակում էր և պաստորեն Մաշտոցի պուրակի այդ փոքր անկարևոր, բայց խորհրդանշական մի տարածքի վրա, որի համար 12 թվին 8 տարի առաջ ամբողջ քաղաքացիական հասարակությունը ոտքի կանգնեց, կարևոր էր, որտեղ դա
մարտի 1-ի սպանդից հետո առաջին փոքր հաղթանակն էր քաղաքացիական հասարակության, երբ մենք նորից իրար տեսանք, ճանաչեցինք եւ հասկացանք, որ մենք կարող ենք միավորվել եւ հաղթել։ Ուրեմն արվեց դա, եւ դա ցուցադրական ինչ-որ գործողություններ էր։ Երկրորդը ժամեր անց ամուսարի շուրջը կտրուկ սրվեց իրավիճակը եւ այնտեղ պաստորեն 2-3 օրվա անհասկանալի անտերությունից հետո մտավ ոստիկանություն եւ ոստիկանությունը միանշանակ բռնել էր գեղեկիչների Լիդիանի կողմը։ Երրորդը դա պաստորեն բոլորին ցնցած օգոստոսի 9-ի գիշերվա առավոտ, օգոստոսի 10-ի առավոտյան շնորհավորանքն էր, որը հղեց բռնապետ եւ դահիճ Լուկաշենկո ու Նիկոլ Փաշինյանը, դա կարծես թե շատերի համար սառը ցնցող էր, որովհետեւ կար բավական մեծ զանգված, որը մինչեւ այդ պահը ուներ ինչ-որ պատրանքներ, բայց այն դրամաբանական հանդեսությունը, երբ որ այսպես կոչված գունավոր հեղափոխության համենայնդեպս ժողովրդական ապստամբության արդյունքում իշխանության եկած մարդը 2 տարի 2 ամիս անց շնորհավորում է այդ նույն բացարձակապես նույն ժողովրդավարական ապստամբությունը արյան մեջ խեղտող բռնապետին, դա շատերին ցնցեց։ Եվ նույն օրը օգոստոսի 10-ին, դա իսկապես ճակատագրական օր էր ոչ միայն Նիկոլի համար, բայց նախ նրա համար, քանի որ նրա մասին ենք խոսում, նա շատ տարօրինակ եւ ինչ որտեղ խայտառակ հայտարարություն արեց, մեզ համար շատ կարևոր մի իրադրության իրողության պատճ վերաբերյալ, դա Սևրի պայմանագրի ստորագրման հարյուրամյակն էր, որը նա որակեց իբրև պատմական փաստ, որը չի կարելի հիշել։ Այդ մասին առանձին կարելի երկար խոսել, դա ծիծաղելի եւ ողորմելի բանաձև է, որը ավելի վայել է ռուսական կամ թուրքական քաղաքական գործիչներին, ովքեր ամեն գնով փորձում էին ու փորձում են ու փորձելու են նսեմացնել Սևրի իմաստը, բայց լսել դա վարչապետ Հայաստանի վարչապետից այդ օրը, դա ոչ բոլորի կողմից գիտակցված, բայց մեծ քաղաքական ողբերգություն էր։ Եվ փաստորեն այս մի համալիրը, որը ես ներկայացրեցի, հիշեցրեցի ուղղակի, հիմա վերջացնում եմ։ Կարելի է մի փաստել ես ավելացնեմ։ Այդ ընթացքում նաև հարուցրեց քրեական գործ Վիրաստեփիլյանի նկատմամբ։ Դատարանին գործիկ անվանելը, երբ որ նրանք ընդամենը վնգստացողներ էին 2 ամիս առաջ, և ոնց որ թե քրեական գործ չկար։ Դա Հայաստանի նորագույն պատմության մեջ առաջին քրեական գործն է, որը հարուցված է Facebook-յան գրառման համար։ Դա նախադեպ է Սերժի օրոք, նման բան չկա իմ միջոցով։ Մենք ստուգեցինք հատուկ իրավաբանների հետ, նման բան։ Այս ամբողջ ցիկլի մեջ եմ մտնում, որովհետև եթե մի օր որոշել են դատեն ծրերին, այսօր վաղը, եթե որոշել են փակել, անպայման նա չեն կարող Վիրաստեփիլյանին ազատության մեջ թողել, բնականաբար։ Եվ պետք է ինչ-որ մի հիմք հիմնովին ամեն ինչը գլխատելու համար։ Սա վիրտուալ տարածքում։ Ես էլ կես ավելացնեմ ծուցակին։ Չգնանք դեմոնիզացման գիրկը, փորձենք հասկանալ, ինչի է Նիկոլ Փաշինյանն անում նման բաներ, գիտակցելով որպես նախկինում ժողովրդավար, ամենադեպս այդպես հանդիսացող մարդ, որ սա նրա համբավի, նրա ժողովրդավարական համբավի գոնը համար մացու է։ Կարելի է այստեղ բացատրել, ես բացառում եմ հոգեկան խանգարումը, եկեք հիմա չգնենք այդ տեսության մեջ, թեև լսում են այդպիսի վարկածներ։ Ես ավելի եմ հակված մտածելու, որ նրան այդ ամենը թելադրում են։ Ինչու է նրան դա թելադրում։ Թելադրել նրան կարող են միայն շատ լուրջ թղթապնակներ ունենալով, շատ լուրջ ինչ-որ փաստեր կամ սպառնալիքներ, մասամբ կարելի է ինչ-որ բան, եթե չեմ ասում արդարացնել, բայց ասենք հասկանալ, որ նույն օրերին Ռուսաստանից Հայաստան հասավ 400 տոննա ռազմական ինչ-որ մթերք, ռազմամթերք Իրանի տարածքով։ Կարելի է պատկերացնել, որ 400 տոննա դա հիմնականում երկաթ է, եւ որպես բանակում ծառայած մարդիկ, դուք եւ ես գիտենք այդ ռուսական երկաթի իրական արժեքը,
Բայց համարել, որ ինքնասպանություն կարելի է գործել երկիր 400 տոննա զենք ու զինամթերք բերելու համար, դա շատ ցածր գին է, թանկ չէ։ Ուրեմն դա կարող է լինելներից մեկը։ Մնացած գործոնները լուրջ չեն, հենց նոր ավարտվեց Ադրբեջանի հետ հերթական Բախումը և պաստորեն մի լեր կործնելով, ավելի ճիշտ մի քանի նել հայտի չի, մենք կործրել ենք, ձեռք ենք բերել, ոչ մի ինֆորմացիա չեն տալիս։ Մենք չենք կործրել, մենք չենք էլ ձեռք բերել, մենք վերցրեցինք մի լքված պոստ, որը տեխնիկապես մեր տարածքում է իմիջիալոս, որովհետև մենք այդ տարածքում, որը սովետական շրջանում հենց սահմանն էր եւ պատկանում էր սովետական Հայաստանին, այսպես կոչված, մենք այնտեղ ժամանակին ոչ մի բան չենք արել, իսկ թուրքերը փող ունենալով հասցրեցին այնտեղ լուրջ ինժեներական աշխատանքներ կատարել։ Մի խոսքով, մենք վերցրեցինք մի պոստ եւ այդ պատճառով նրանց մոտ լուրջ ճգնաժամ սկսվեց, փոխվեց արտաքին գործերի նախարարը, եղավ գիշերային հարցակում խորհրդարանի վրա եւ այլն եւ այլն։ Բայց ամենակարևորը այստեղ այն է, որ ուրիշ ոչ մի լուրջ բան իրենք չկարողացան անել, եւ հերթական անգամ մենք տեսանք, որ Ադրբեջանը ռազմական առումով չի կարող որևէ լուրջ գործիք լինել։ Ավելին, Թուրքիան, որը կարծես թե առաջի օրերին այնքան ագնու սարսափ շունչ ինչ-որ բաներ էր հայտարարում, նույնպես փսկեց, և ամեն ինչ վերջացավ Նախճևանում մի շքերթով, և դրա պատճառն էլ պարզ է, որովհետև ժամեր անց երեք դեսպան Միացյալ Նահանգների, Ֆրանսիա և Իրանի անսպասելի այցեր կատարեցին Հայաստանի պաշտպանության նախարարություն։ Դիվանագիտական լեզվից թարգմանաբար դա շատ պարզ է, ինչ է դա նշանակում։ Դա քիչ քողարկված և հատկապես թուրքերի համար միանգամայն հասկանալի ակնարկ էր, որ Միացյալ Նահանգները և Ֆրանսիան, ինչպես նաև Իրանը, որքան էլ ոմանց թույլ չեն տա որևէ գործողությունների անցնեն ոչ Նախճևանում, ոչ այլ կերպ։ Հատկապես որ Միացյալ բազմիցս ապացուցել են, որ ամենածանր պահերին, երբ որ թուրքական բանակը, ինչպես 93 թվին արդեն սկսում էր հարձակումը, մեկ հեռախոսային զանգը և իհարկե դրան կից 6-րդ նավատորմի շարժը դեպի անմիջապես սառեցնում էին թուրքերի գլուխները, և ոչ մի հիմք չկա մտածելու, որ այս անգամ ինչ-որ այլ բան պատահեց։ Այսինքն Միացյալ Նահանգները երաշխավորեցին Հայաստանի անվտանգությունը Թուրքիայից, իսկ Ադրբեջանից մենք ինքներս ենք կարողանում և միշտ էլ կարողացել ենք ապահովել մեզ։ Արոն Խզմանյան, տեսեք, այս հաստատը, որ նշեցիք, վերադառնանք այս վերջին քան փաստին, ընթացքի մեջ, և հասկանանք, ինչի այդ քաղաքական ինքնասպանությունը կատարվում ձեր բնորոշումը։ Գուցե կանալ քաղաքական ինքնասպանություն չի, սա քայլերի հստակ հաջորդականությունը, որի վերջնական հասկանալու բանալին տվեց Սերժ Սարգսյանի ելույթով, որտեղ ինքը վերջնականապես ուզում է Մաքսի Դավաճանի կեղտի և այս ապրիլյան պատերազմի հետ կապված։ Ապրիլյան պատերազմ եղել է, այսպես թե այնպես, ճիշտ է, այսպես չի կարելի երկել, կամ դա եղել է դա կազմակերպված, կամ դա եղել է ուղղակի պատերազմ որպես պատերազմ, բայց ժողովրդի շրջանում դա ընկալում է որպես պայմանական պատերազմ, պայմանավորված պատերազմ, որի երկրորդ տարիքը կանցնելու համար ծռերն ապստամբեցին։ Հիմա երկու պրոցես կա, կամ պետք է ապացուցել, որ ծռերը ընդհանրապես հանցագործել են, որոնք կիրակի առավոտ խաշուտելու փոխարեն գնացել ՊՊՑ գոն գրավելու, հա, պայմանականորեն ասած, այնքան պարապեին, որ որոշեցին զենքերը վերցնեն, մտնեն ՊՊՑ գոն, կամ նրանք կանխել են մեծ արհավիրք Հայաստանի համար, քանի որ ըստ պայմանության, ըստ պայմանի պետք է դատեն ծռել է, նշանակում է պետք է ապացուցի, որ չի եղել ապրիլյան պատերազմը, գուցե հենց այս ամեն ինչի համար է, հեսա հանձնաժողովն է պետք վերջը ելույթ հրապարակի, չէ՞, աշնանը չի կարող հրապարակել, որ համ եղել է պատերազմ պայմանավորված, համ էլ է պատերազմը կանխելու համար դատում են ծռերին, սա աբսուրդ է, չէ՞, պետք ապացուցեն, որ չի եղել պատերազմ պայմանավորված, եթե բաբա ծռերն էլ ընդամենը սոլական տերորիստներ էին, դուք չեք տենում ստեղ կապում։ Կարծում եմ, որ իրողությունը ինչպես միշտ շատ ավելի բարդ է,
ոչ այնքան միանշանակ, որքան փորձա բնականաբար իրօքտին ներկայացնել Սերժ Սարգսյանը, սակայն եւ ոչ այնքան պարզ, ինչքան կարող է թվալ անտեղյա քաղաքացում։ Եվ մենք կրկին այստեղ պետք է նկատի առնենք, որ վերջին քաղաքական զարգացումները, այդ թվում ապրիլյան պատերազմը, որը 4 տարի առաջ էր, բայց որը դեռևս մնում է եւ դեռ լինելու է քաղաքական լուրջ գործոն ներկայիս քաղաքականության մեջ, նույնպես հանդիսանում է ոչ այլ ինչ, քան ռուսական կայսրության փլուզման էտապ, փուլ, որովհետև իմ տպավորությամբ Սերժ Սարգսյանը ակնարկում է, որ ապրիլյան պատերազմի ընթացքում նա փաստորեն իր վրա վերցրեց ազգի փրկչի տերը, եւ դա ճիշտ չեն գնահատել, ճիշտ չեն հասկացել։ Աննարդարության պետք է հիշեցնել, ես բազմիցս դա ասել եմ, եւ գոնե ես դա չեմ ուրանում, որ ապրիլյան պատերազմից ժամեր անց, ապրիլի 5-ին, մենք դες այդ մասին դրանք խոսացել, Սերժ Սարգսյանը իսկապես կատարեց իր համար երևի ինչ-որ մի փոքր ապստամբություն, հայտարարելով Բեռլինում, չգնալով Մոսկվա, չկանչելով ռուսական զորք, ինչպես ամենայն հավանականությամբ նախատեսված էր, այլ կատարեց այլ ընտրություն, եւ նա Բեռլին մեկնեց Եվրոխորհրդի նիստում, հայտարարելով, որ Հայաստանը չունի այլևս քաղաքական հովանավոր։ Դա եղել է, դա պետք է հիշել։ Այնուամենայնիվ, դա ոչ մի բան իրավիճակում գրեթե ոչինչ չի փոխում։ Սերժ Սարգսյանը ուրիշ ակնարկներ էլ է արել, բավական հետաքրքիր, եւ ես կարծում եմ, որ նրա հետագա հայտարարություններում, իսկ նա Շեհրեզադայի ոճով է որոշել խոսել, ընդհատվելով ամենահետաքրքիր թեմում, այսպիսի հեռուստասերիալ սարքելով, վստահ եմ, որ նրա ակնարկներից բխում է անդեզրակացությունը, որ նա պատրաստվում է վարկաբեկել ոչ այնքան Սասնացրերին, որքան Նիկոլ Փաշինյանին, հայտարարելով, որ ոչ միայն եւ ոչ այնքան ապրիլյա պատերազմներ պայմանավորված, որքան ապրիլ-մայիսյան ժողովրդական հեղափոխություն, այսպես կոչված։ Վստահ եմ, որ դա է լինելու, եթե նա դեռ դա չի ասել, որովհետև ես չեմ կարող գլուխս գովալ, որ ծայրիցար լսել եմ նրան, բայց ինձ բավական հասկանալ է նրա տրամաբանությունը եւ ելքի պատճառները, թեև նա իմ խորին ամուսնամբ կրկին սխալ հաշվարկ է կատարում, անգամ երբ որ ասում է կիսաճշմարտություն, իսկ այս նրա ասացի մեջ կան ճշմարտության եզրեր, առանց դրա նա իհարկե չէր խոսի, նա չի ասում ամբողջ ճշմարտությունը, իսկ դա երբեմն ստիցել ավելի վտանգավոր է, որովհետեւ էլ ավելի է ապակով նորոշում մարդկանց։ Ինչ վերաբերում է ծրերի ապստամբությանը, դա կարող է ասել, ակնարկել, ձևացնել, իբրև թե դա եղել է այս կամ այն քաղաքական որոշման ենթատեքստում արված մի գործողություն, բայց դա ոչ մի բան չի փոխում, որովհետև ի վերջո մնում է մի փաստ. Ազգին շատ հայտնի մարդիկ, որոնք բազմիցս վտանգել են իրենց կյանքը, որոշում ընդունեցին իրենց վրա վերցնել պատասխանատվությունը երկրի, ազգի, ճակատագրի համար եւ ինչ որ բան փոխել ճակատագրական իրենց գնահատականով ողբերգական զարգացումներում։ Կարելի է վիճել ճիշտ են նրանք, թե ոչ, կարելի է վիճել ինչին նրան հասան, բայց անվիճելի է, որ նրանք ա. անկեղծ են, բ. անզնուրած, և գ. որ դա իսկապես կտրուկ փոխել է Հայաստանի քաղաքական ընթացքը։ Իսկ եթե ես ավելացնեմ, այո, եւ որ դա պարտադրված էր արդեն, նահանջի տեղ չկար, չեմ վիճում, այո, իհարկե, այսինքն
Եթե անգամ մոտիվացիաները միտեղ թողնենք, որովհետև մենք այստեղ ընկնում ենք սուբյեկտիվության գիրկը, մենք ձեզ հետ անձամբ ճանաչելով Ժիրայրին, Վարուժանին, Պավլիկին, մնացած տղաներին, գոնը մասամբ, մենք գիտենք, որ դա այդպես է, բայց կրկնում եմ, մեր կարծիքը իրենց մասին նշանակություն չունի։ Վերցնենք մի բացարձակապես այլ երկրից դիտորդ, որը ուղղակի հետաքրքրվում են մեզնով, ինչպես հետաքրքրվում են թիթեռների կյանքով, հա, էնտամոլոգ, ինչ են ատեսնում։ Ես ձեզ մի ծաղլի բան ասեմ, Հայաստանում վերջի 4 տարիներին ոչ ոք չի ակնում Չե Գևարայի շապիկները, հիշում եք ժամանակին ամեն մի ջահել ինչ-որ մի տենց բան էր գցնում, հա, ինչու՞։ Հետաքրքիր է, ենթագիտակցաբար, իրանք չեն գիտակցում դա, բայց երկրում, որտեղ հենց քո աչքի առաջ, քո ներկայությամբ, Պավլիկը և Արամը, Վարուժանը և Սմբատը արեցին այն, ինչ արեցին, Չե Գևարան ծիծաղելի է, չէ, որովհետև նրանք այդ կեղծ հեղափոխական ռոմանտիկան ջրեցին, թափեցին մի կողմ։ Իրենք ցույց տվեցին, որ ամեն ինչ լուրջ է, և դա մանկական խաղեր չեն, դա սիմվոլների խաղեր են։ Այո, դա նշանակում է, որ մենք անչափ լրջացանք իրենցից հետո։ Ես կրկնում եմ, կարելի է չհամաձայնվել, ես անձամբ, թեև այդ օրերին այնտեղ էի, և իմ մասին չեմ ուզում խոսել, բայց մասնակցում էի այդ պորտկումը չմարելու, թույլ չտալու, որ մարի, փորձերին մեծ դժվարությամբ էի միջալուց, և հենց ինձից էին խլում լսապողը, ոմանք, ովքեր հիմա կուրս կենցեցում, բայց էականը դա չէ։ Ես ընդամենը մի բան էի ասում, ու ես ինձ զգացի հանգիստ ու առաքելությունս կատարված, երբ որ հանձնվելուց օր առաջ Վարուժան ասաց ամենակարևորը, այն, ինչ երկու հոգի էին գոռում միտինգներին, Իգր Մուրադյանը և ես խոնարհս, որ սա ապստամբություն է ոչ թե Սերժի Սարգսյանի դեմ, որ սա ապստամբություն է կայսրության դեմ, որ սա ազգային ազատագրական պայքար է, մնացած արդեն էական չէր, դա նախավերջին օրը ասաց Վարուժանը, դրանից հետո Սերժ անմիջապես գնաց բանակցությունների, և եղավ են ինչ եղավ։ Կրկնում եմ, դա հիմա մենք ուրիշ բանից սկսեցինք, ուղղակի եկեք վերադառնանք։ Մենք, ես ուզում եմ վերադառնանք, ուզում եմ հասկանանք, որ այս բաների մեջ, այս իրավիճակի մեջ, Նիկոլ Փաշինյանին պետք չէ մեծ պրոբլեմ ստեղծել իր համար, իդեմս ծրելի դատավարության, վերջնական, հա, երկու տարի ձգվել էր, կարող են ևս երկու տարի ձգվել, և ինքը այդ լղոզած վիճակում իր գործել մի կերպ յոլա տանել, նա ընտրեց կողմ, դատապարտելով ծրերին։ Հիմա հարց է տալու, դուք ստեղ տեսնում եք կապ ապրիլյան հանձնաժողովի զեկույցի և ծրերին դատապարտելու մեջ։ Ես այստեղ տեսնում եմ ավելին, ես այստեղ տեսնում եմ մի ողորմելի ավանդույթի շարունակություն, որը Հայաստանում կոչվում է գեոպոլիտիկա։ Դա իրականում 30 տարի ձգվող մրցույթ է, թե ով ավելի հավատարիմ է ծառայում Մոսկվային, և գլխավոր հարցի մրցույթն է։ Այո, և Նիկոլը այս քայլով ցույց տվեց, որ նրան թելադրում են, և թելադրում են դա ի վերջո Մոսկվայից, ոչ մի այլ ուշ Հայաստանի ներսում գոնը, չի կարող այդքան շագրգռված լինել քայլերի այնպիսի խելագար մանիակալ հերթականության մեջ, որոնք տանում են դեպի նրա անձնական քաղաքական կործանում արդեն փաստորեն, որը տեղի ունեցավ, նա միգուցե դա չի զգում, դա միգուցե չեն զգում որոշ բազմաթիվ մեր համակաղակացիները, բայց գիտեք ինչ, Լուկաշենկոն էլ չի զգում, որ ամեն ինչ վերջացել է։ Վերջացած է։
Այո, մենք գոնե գիտենք, որ դա վերջացել է, որտեղ մենք մի քանի անգամ մեր կյանքում տեսել ենք ուրիշ օրինակներով, ինչպես են նման բաներ վերջանում։ Բելարուսը փաստորեն վերջացրեց նաև Փաշինյանին զարմանալիորեն եւ անսպասելիորեն։ Ես ամիսներ շարունակ ասում եմ, որ նախապես Ռուսաստանի փլուզումը սկսվելու է 2020 թվականի օգոստոսին։ Մի շարք պատճառներով, որոնց մեջ ներառում է նաև եւ կարծեմ հուլիսի վերջին օրը կամ օգոստոսի առաջին օրը գրեցի, որ առաջին հարվածը Ռուսաստանի կայսրության այդ մահացու արդեն խաբարս կկար, բայց դա լինելու է Բելարուսի ընտրություններ, որտեղ Լուկաշենկոն պարտվելու է։ Այդպես էլ եղավ, հանճար պետք չէ լինել նման հաշվարկանելու, դա բավականական հայտ էր։ Եվ անսպասելին այն է, որ Նիկոլ Փաշինյանն է զոհ գնացել, երևի առաջին զոհը այդ ամեն ինչի Նիկոլ Փաշինյանն է։ Հայաստանի համբավը ոչնչացված է, հեղափոխական համբավը, միջազգայնորեն։ Մենք եւս մի հայտարարություն չի հիշատակեցինք, դա BBC-ի ընտրված Չարաբաստիկ այն հարցազրույցը, որտեղ չասվեց ոչ մի բան, չպետք էր ասվել, եւ ասեց այն ամենը, ինչը պետք չէր ասել։ Դե ես հիմա գնահատական չդնեմ, ես միայն վերջերս գրեցի մի բան, որ ուզում եմ ձեզ էլ ասել, որտեղ գրառումներս հազիվ թե կարդամ իմ ընթերցողներից բացի ոմանք, երբ որ Նիկոլ Փաշինյանը խմբագիր էր, նա աշխատում էր շատ ու շատ վարչապետների հետ։ Հիմա երբ որ նա դարձավ վարչապետ, նրան խիստ անհրաժեշտ է խմբագիր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը չունի խմբագիր, եւ դա մեծ խնդիրներ է ստեղծում ինչպես նրա համար, այդպես էլ մեր բոլորիս համար։ Այդպես որ ամփոփելով կարելի է ասել, որ օգոստոսի առաջին կեսը ճակատագրական էր, իսկապես օգոստոսը ընդհանրապես շատ յուրահատուկ ամիս է ռուսական պատմության մեջ, օրինակ դա վաղուց է նկատված աղետների ամիսը, եւ քաղաքական եւ տարերային աղետների։ Հայաստանը որպես կամավոր կցորդ կամ ակամա պատանդ կիսում է այդ ստվերը իր վրա էլ ընկնում, այդպես որ երևանյան պաշտոնական Երևանի համար այս օգոստոսը երևի ամենածանրերն էր, եւ դա դեռ շարունակվում է։ Պարոն Խզմալյան, կարելի է ձեզ չհամաձայնել։ Մի փորձեմ փոքր դիջել։ Ուրաստ մեկ թելադրված էր ես քայլել Մոսկվայի կողմից, ինձ մոտ հարց է առաջանում, ինչին է պետ թելադրել սասանել, թելադրել քայլել, որը պետի սասանի իր հարճի, հերթական հարճի դիջկերը Հայաստանում, երբ որ այսպես թե այնպես նայ արդրության տերը։ Ինչ իմաստ ունի բոմբը, այդ ռումբը դնել իր հարճի տակ։ Ես մեծ կասկածներն եմ, որ այդ թելադրված է Մոսկվայից, ուղղակի հենց նենց ինչ-որ չերևացող պատճառ ամեն, գուցե կա պատճառ, որ այդքան չի երևում, գուցե ապրիլյան պատերազմի զեկույցի հետևում կա նաև ոտանք Ռուսաստանի համար, դրա համար է դա թելադրված։ Այդ դեպքում ես կարող եմ հասկանալ, բայց Սերժի և Նիկոլի մեջ, կռիվների մեջ, Մոսկվան հետաքրքրություն չունի խառնվելու, վտանգելու իրավիճակը, իր հերթական հարցի վիճակը, եթե այսպես թե այնպես նա հլուհունազանդ մի բան էլ ավել ծառայում է, հա։ Դա Ռուսաստանը չշնորհավորած Լուկաշենկոին, արդեն իր հարցը շնորհավորում է։ Իր փոխելու իմաստը չեմ տեսնում։ Եթե իհարկե ապրիլյան պատերազմի մանամասների բացահայտման հետևում չի երևալու նաև Ռուսաստանի հետքը, այդ դեպքում ես կարող եմ հասկանալ ինչունն է բանը։ Նախ սկսեմ հենց ձեր բերած փաստարկից։ Դա, եթե ոչ ամենակարևորն է, ապա կարևորագույն փաստարկներից մեկն է, որտեղ ապրիլյան պատերազմը, եւ դա շատ մեծ առանձին թեմա է, դա հսկայական ռազմավարական օպերացիա էր, որը սկսված էր Ռուսաստանի գլխավոր շտաբի ծրագրով, եւ դրա նպատակն էր շատ մեծ, դա զուտ հայ-ադրբեջանական բախման արդյունքը եւ հավասարակշռության փոփոխությունը չէր։ Մենք շատ հեռու կգնանք, եթե խոսենք այդ մասին, ես բազմիցս գրել եմ այդ մասին,
Եվ չեմ կարող ասել, որ բոլորին եմ համոզել, բայց իմ վերլուծությունները գոնե ապացուցում են հետևյալը. Ռուսաստանը լուծում էր այնտեղ աշխարհաքաղաքական հարց, որի արդյունքում, եթե դա հաջողվեր, նա դուրս էր գալու Սիրիայից, դուրս էր բերել զորքերը Սիրիայից և փորձելու էր այդ խնդիրը, այսինքն արևելքից, ոչ այնքան Ադրբեջանից, որքան Ղազախստանից, Թուրքմենստանից, Կատարից, Սիրիայով կամ ավելի ճիշտ միջև միջերկրական ծով դեպի արևմուտք կառուցվող կառուցվելիք գազային, նավթային և այլ ուղիները, օրինակ երկաթուղային ուղիները վերահսկելու խնդիր էր լուծելու։ Սիրիայով նա փորձեց փակել այդ հարցը, որովհետև իրենք սխալ հաշվարկներ արեցին և շատ արագ համոզվեցին, որ չեն ձգելու դա։ Սակայն արդեն 15 թվականի վերջին, եթե հիշում եք, Պուտինը հասկացավ, որ չեն ձգելու, հսկայական ծախսեր են և կոմունիկացիաների բացակայությունը դժվարեցնում է ամենը, և նա առաջին անգամ հայտարարեց, որ մենք ավարտում ենք մեր ինտերնացիոնալ կոնտինգենտի գործողությունները և դուրս ենք բերում։ Դա առաջի հայտարարություն էր, մնալու էր միայն Տարսուսը։ Եվ այդ նպատակով, իսկ դուք գիտեք, որ Պուտինը շատ է սիրում այն, ինչ ռուսերեն անվանում են մնագախադովիչկա, այսինքն երբ որ մի գործողությունը կոչված է լուծելու մի քանի խնդիր, ուրեմն աշխարհաքաղաքական առումով Արցախը պետք է փոխարիներ Սիրիան, որովհետև եթե ռուսական զորքը ըստ Մոսկվայի հաշվարկների մտներ որպես խաղաղարախ ուշ, ուշադրություն դարձրեք, որ հարվածները ադրբեջանցիները հենց ռուսական հաշվարկով հասնում էին Հորադիզում, այսինքն Իրանյան սահմանի վրա և Մարտակերտ, Բաքու Չեյհանի կողմերը, եթե այնտեղ մտներ ռուսը, եթե Սերժը կանչեր ռուսին, դա նշանակելու էր, որ ամբողջ տարածքը Իրանից մինչև Ռուսաստան վերահսկվելու էր ռուսական զորքով։ Դա տեղի չունեցավ և դա այն բանն է, որը Սերժին չներեց Պուտինը և չի ներելու։ Դա որովհետև արժեցավ միլիարդավոր դոլարներ, որ ծախսվեցին Սիրիայում, դա արժեցավ կյանքեր, որոնք մինչև հիմա, օրինակ, երեք Սիրիայում հերթական ռուս գեներալը պայթեց, գեներալ մայորը ԲՏՌ-ով, այսինքն դա շարունակվում է։ Բացի դա, Պուտինը կարևոր քաղաքական նպատակներ, նա ուզում էր ստանար խաղարարի դափնիներ, որը թույլ կտար նրան դուրս պրծնել միջազգային մեկուսացումից, Զավթիչի ամպլուայից։ Այո, այո, այո։ Եվ մի մոռացեք, որ Մինսկի խումբը, այսինքն Ղարաբաղով զբաղվող, Արցախյան հարցով զբաղվող խումբը, դա վերջին ամբիոնն է, որտեղ Ռուսաստանը դեռևս առ այսօր Ամերիկայի Միացյալ Նահանգների և Ֆրանսիայի հետ նստած են նույն սեղանին։ Ուրիշ բան չկա աշխարհում, այսինքն դա ուրիշ բաներ էլ, այո, ասեք, ես շարունակեմ հետո։ Ես չեմ ասում, որ եթե մենք ամփոփենք, չէ, եթե մենք ամփոփենք, եթե նույնիսկ հրամանը Կրեմլից է, որ այս հարցը սենց պետք է լուծվի, որովհետև այլ կերպ այս վերջին ինքնասպանությունը, որը ասես Փաշինյան Նիկոլը, չի բացատրվում, գոնե իմ նախորդ հյուրերի հետ, երբ որ ես խոսում եմ, ասում եմ, ասեք ինչի, այսքան խնդիրներ ունեցող մարդը վերցնում է, կշռակալով խփում է իր ոտին, ծում է իր ոտին, ինչի համար, գրեթե ոչ մի անգամ չի ինչը, ոչ մի պատասխան, բայց երեք Սերժ Սարգսյանի ելույթը և այս կապը, որ այսա լինելու է, շատ բանի վրա լույս է սրբում, եթե Մոսկվան ստիպում է գնալ այս քայլին, Հիվակյան, ես դիրքս կոպեմ ոտ են։ Այո, կարող եք փոխել։ Ես շարնակ ենք խոսել, ես ուղակի տեղ։ Եթե ստիպում է գնալ այս քայլին, արդյոք ինչ-որ ձև ուզում է ապահովագրի իրեն ապրիլյան դեպքերը բացահայտելու պալագայում, ավելի շիտ ամեն ինչ ընենցանել, որ դեպքերը երբեք չբացահայտեն, գոնե այս կարծով ժամկետ ընթացքում։ Բացի ես վերսեց, ուրիշ բան տեսնում եք դու։ Դուք նկատի ունեք Սերժ Սարգսյանի մոտիվացիաները, թե Մոսկվայի։ Հերթականությամբ, ծրելի դատապարտում, Սերժ Սարգսյանի արգելացում, բնականաբար ապրիլյան դեպքերի կոչքում, որի թիկունքում կանգնած է Ռուսաստանը։ Այստեղ բոլոր կողմերն ունեն իրենց շահը։
Ռուսական շահը դուք ինքներդ նշեցիք, և ես ընդամենը մեկնաբանեցի, որ ինչու է ապրիլյան պատերազմը այդքան կարևոր ռուսների համար, բայց դա դեռ ամբողջը չէ։ Բան այն է, որ Սերժ Սարգսյանը սեփական խաղ է վարում Մոսկվայի հետ, և այդ խաղը նա սկսեց ուղիղ իր գահանկալումից մեկ տարի անց, մայիսի 1-ին 2019 թվականին Իզվեստիա թերթում հրապարակվեց նրա փեսայի Միքայել Մինասյանի հոդվածը, որին մենք մի անգամ անդրադարձել ենք, որտեղ պաստորեն ծրագրային առաջարկ էր արվում բավական տարօրինակ հնչող, բայց Սերժի տրամաբանության մեջ հասկանալի, նա առաջարկում էր Ռուսաստանի և Հայաստանի հարաբերությունները վերակառուցել և վերախմբագրել Իսրայելի և Միացյալ Նահանգների հարաբերությունների հետ, այսինքն փնտրում էր ինչ-որ իրավահավասար դիրք, դրանով նա հակադրվում էր այն դիրքին, որը հետապնդում էր Մոսկվան և որը խորհրդանշում էր Քոչարյանը, այսինքն լիարժեք, բացահայտ հպատակություն գուբերնիայի կարգավիճակով։ Սերժը ընդդիմացավ դրան առաջի անգամ 2016 թվականին, և ես վստահ եմ, որ նա, եթե դեռ չի ասել, ապա ասելու է, որ ես եմ պաստորեն բերել Փաշինյանին, որպիսի խափանեմ Պուտինի և Քոչարյանի այդ ծրագիրը։ Կրկնում եմ, եթե նա դեռ չի ասել դա, ուրեմն օրեր անց նա դա կասի, կարող եք ստուգել իմ կանխատեսում։ Եվ ամենածիծաղելին այն է, որ դրա մեջ գոնը կեսը ճշմարտություն է։ Ճշմարտություն է, այո։ Ահա Սերժի մոտիվացիան։ Հիմա, բայց մենք խոսում ենք ոչ թե Սերժի ու Պուտինի, այլ Փաշինյանի մոտիվացիայի մասին։ Փաշինյանի մոտիվացիան նույնպես այդքան էլ բարդ չէ, այստեղ պետք չի ընկնել կոնսպիրոլոգիայի գիրկը, այո, դավադրությունների տեսությունների մեջ, նա նախ բոլորից շատ կարիք ունի կոծկելու այս ամենը, բայց նա չունի այլևս հնարավորություն դիմադրել այս ամենին, և նրա ամենա գլխավոր մոտիվը դա պարս իշխանությունը պահելու մոլուցքն է։ Ցավոք սրտի մենք տեսանք, որ Նիկոլ Փաշինյանի համար իշխանությունը ավելի կարևոր է, քան ծառայությունը։ Նա եկել է հերթական անգամ, հերթական մեկն է նա, որ ոչ թե ծառայելու է գալիս ժողովրդին, ինչ գեղեցիկ հոսքեր էլ նա չասեր, այլ իշխելու։ Նա պաստորեն երկու տարվա և երկու ամսվա մեջ հետ գցեց մեր երկիրը այն իրավիճակի մեջ, որից մենք սկսել ենք, էլ ավելի վատ, որովհետև Սերժ Օրոք կար գոնը ինչ-որ խորհրդարան, որտեղ կար մի պատգամավոր, նրա անունն էր Նիկոլ Փաշինյան։ Նիկոլ Փաշինյանը խորհրդարան, Նիկոլ Փաշինյան չկա։ Ես դա երբեմն կրկնում եմ որպես կատակ, բայց դա այդպես է։ Խորհրդարանը չի գործում, երեք հուսակցություններից երկուսը սաբոտաժի են ենթարկում ընդհանրապես, կամ չեն գալիս, կամ դեմ են քվեարկում, մյուս կուսակցությունը պաստորեն ոչ թե կուսակցություն է, այլ դակիչների մի ամբող, որոնք ուղղակի անում են այն, ինչ ասում է Նիկոլ Փաշինյան, այսինքն դա օրենսդիր մարմին չէ, դա գործադիրի շարունակությունն է, սակայն գործադիր իշխանությունն էլ պաստորեն չկա, որովհետև մենք տեսնում ենք, որ բոլոր նախարարները անդեմ են, և նրանք կատարում են այն, ինչ թելադրում է վարչապետը, և դա ոչ թե այն է, ինչ ընդունված է ամբողջ աշխարհում, որտեղ ամբողջ աշխարհում կա հետադարձ կապ, կա քաղաքացիական հասարակություն, ազատ մամուլ, մեզ մոտ չկա ազատ մամուլ, կներեք Սերժ Սարգսյանը, որ մամուլը մի փոքր ավելի ազատ է, ավելի ազատ է, այո, ցիկ չէ, որ անգամ համացանցն էր մի փոքր ավելի ազատ, որովհետև Սերժ Սարգսյանի տրոլերը այդ կեղծանուններով մոլերանները այդքան քանակով չկային ու չեն կարող լինել որքան հիմա, մենք չունենք և երրորդ թևը դատաիրավական համակարգ, որը քանդեց հենց Նիկոլ Փաշինյանը ոչինչ տեղը չդնելով, մենք չունենք սահմանադրություն պաստորեն, որը արդեն հայտարարված է հենց Նիկոլ Փաշինյանի
կողմից որպես անորակ եւ փոփոխության առարկա, մենք չունենք ազգային անվտանգության ծառայություն, որ ակնհայտորեն գոնը հանձինս իր Փաշինյանի կողմից նշանակած կողմից ռուսական գործակալ է, նույնը կարելի ասել ներքին գործերի նախարարության մասին, որի նույնպես Փաշինյանը նշանակած Չարաբաստի Կոսիպյանը նույնպես ռուսական գործակալ դուրս եկավ, ինչ ունենք մենք, մենք ունենք Նիկոլ Փաշինյան եւ այլևս ոչինչ, այսինքն Նիկոլ Փաշինյանը քանդեց ժողովրդավարության այն նշույլները, որոնք ծնվում էին 2018 թվականի գարնանը, նա քանդեց այն շատ ավելի էֆեկտիվ արդյունավետ, քան դա կարող էր անել Սերժ Սարգսյանը, նաև նրա մոտիվացիան, եւ անելով այդ ամենը հանուն իշխանության, պարզ է, որ իր իշխանությունը Սերժից եւ Ռոբերտից պաշտպանելու համար նա պատրաստ է կատարելու այն հրամանները, որը նրան կտան Մոսկվայից։ Ուրիշ հարց է, որ Մոսկվան դա միայն Պուտինը չէ, եւ ինչպես ժամանակին Ելցինին կոյուղին էին մտցնում, ցույց տալով նրան վարկաբեկող տեսանյութեր, հիշում եք, եւ պատրաստում էին Պուտինի գալը, այդպես էլ հիմա Ռուսաստանում կան ուժեր, շատ լուրջ, որոնք պատրաստում են Ռուսաստանի ապագա Ռուսաստանը Պուտինից հետո, թող չթվա, որ Պուտինը այնտեղ աստված է եւ ամենակարողած բանը, ոչ, այնտեղ կան ուժեր, որոնք վարկաբեկում են նաեւ Պուտինին, ինչու, որովհետեւ իրենք արդեն պատրաստվում են աշխատել ապագա Բելարուսի, ապագա Ուկրաինայի, ապագա Հայաստանի հետ, եւ այդ ուժերը ի վիճակի են անել այնպիսի առաջարկություններ, օրինակ պարոն Փաշինյանը, որոնցից նա, ինչպես հայտնի ֆիլմում ասված է, չի կարող հրաժարվել։ Պարոն Խոզմալյան, եթե փորձենք մի փոքր ամփոփել, գնահատելով իրավիճակը, հիմա ներկայ իշխանությունը հայտնվել է մի աբսուրդային իրավիճակում, որ լեգիտիմությունից մնացել է 0 աստիճան, որովհետև լեգիտիմությունը, ինչպես մենք հասկանում ենք, դա միայն տարված զայների քանակը չի, այլ նաև այն խոստումները, որոնք դիմաց կատարել է, խոստումները, որոնց դիմաց դու եկել ես իշխանության։ Երկրորդը դա հարգանքն է, դա ժողովրդի հարգանքն է, նախ եւ առաջ։ Այո, եթե չկա հարգանք, ունեմ լեգիտիմությունն էլ չկա։ Երկրորդ լեգիտիմությունը, որ գոյություն չունի, դա խորհրդարանն է, լեգիտիմ խորհրդարան, որի ընդունած օրենքները վաղուց լեգիտիմ չեն, գոնե առնվազն այն պայից, երբ որ դատախազությունը ապացուցեց, որ խորհրդարան ընտրված ուժերից մեկը ընտրվել է ղազագրերով, կոռուպցիայով։ Պես որ խորհրդարանի երկրորդ կուսակցության նախագահը բռնաբարող մի ռեցիդիվիստ է, որի հետ չի կարելի որևէ քաղաքական գործարքի մեջ մտնել, եւ դա հավաղուց է, այսինքն ոչ լեգիտիմ խորհրդարան, ոչ լեգիտիմ խորհրդարան, որը ընտրել է կառավարություն, եւ քանի որ մենք պարլամենտական երկիր ենք, վարչապետ, նշանակում է, ես ամբողջ ցեպը էս շրթան քանդվել է, դա լեգիտիմությունից ոչինչ չի մնացել, զուգահեռ ունենք ինչ է, այո, արդեն լեգալ չի գործողությունները, եթե լեգիտիմորեն ընտրվել է, գործողությունները այլևս լեգալ չեն։ Մյուս կողմից ունենք իրավիճակ, որտեղ ժողովուրդը առնվազն այն մասն, որ սպասում էր փոփոխությունների, հեղափոխական մասն, դա քաղաքացիական ակտիվներ, դա բևեռն է, հա, կուսակցական, ժողովրդական եւ չժողովրդական, ժողովրդական բևեռի սատարողներով, այսինքն այս մասն այլևս ոչ մի ձևով աջակցություն ցույց չի տալու, եւ վերջացավ այս ռեսուրսը, որ մի ժամանակ ինչ որտեղ լոյալ էր վերաբերվում վարչապետին, իր չգոյությանը, հիմա այս վիճակում, այս օգոստոս ամսվա մեջ եւ սեպտեմբեր գումարած դրան ապագա զեկույցի եւ ծրերի դատավորության վերջնական ընթացքի, դուք ինչ բաներ կարող եք, գործողություններ կարող եք մոտավորապես կանխատեսել, ինքը վերջնական կգնա ինքնասպանության, չնա արդեն ինքը կրակել առաջ, կրակոստնալ, ո՞նց կզարգանա։ Նա կատարել է իր ընտրությունը, եւ ես այստեղ դատավորի դեմ դեր չեմ ստանձնի,
Նա հետ նանջելու հետ նանջի ճանապարհ չունի այլևս, նրա հերթական քայլերը էլ ավել են խորացնելու նրա ճահճացումը, և պաստորեն, եթե ես նախորդ ձեր հարցին պատասխանելիս ասեցի, որ հասարակությունը, քաղաքական հասարակությունը բևեռացված է, և այդ երկու բևեռը դուք նշեցիք հիմա, մնում է հաստատել, որ այդ երկու բևեռների արանքում կանգնած կենտրոնական ուժը, ըստ իր մանդատի, կառավարությունը հակում ունի և միացվում է փաստորեն հակաժողովրդավարական, հակազգային բևեռին, որովհետև, այո, նրա պարագլուխները ազատվեն գրավով կամ ուղղակի բաց են թողված, իսկ մեր բևեռի, ժողովրդավարական բևեռի ղեկավարությունը հետապնդվում է քրեականորեն, ուրեմն կառավարությունը իր ընտրությունն արեց, ընդ որում մենք երկար լսում ենք առաջարկներ, մի քննադատեք, թողեք աշխատեն, ձեռք մեկնեք, օգնեք, ձեռք մեկնեցինք, օգնեցինք, նամակներ գրեցինք, առաջարկեցինք, քրեական գործերին աջակցելու նույնպես պատրաստակամություն հայտնեցինք, որովհետև ես խոսում եմ երկաթուղու թալանի գազի տանի վերաբերյալ, մենք պատրաստեցինք լուրջ փաստաթղթային, այնտեղ պաշար կար, մենք մեզ հետ, մենք պատրաստ էինք կիսելու ոչ թե իշխանություն, այլ պատասխանատվությունը, մենք դա ենք առաջարկում, դրա պատասխանը եղավ սկզբից Ալեն Սիմոնյանի խորհուրդը գնալու միանալ ՀԿ-ի հետ, բավական տարածող այդ պահին, իսկ հետո եղավ արդեն Փաշինյանի անձնական պատասխանը, իդեմս այլս քրեական գործերի, ուրեմն մենք դա կարող ենք արձանագրել, ֆիքսել և շարժվել առաջ, ինչ գործողություններ են լինելու, եթե մենք լինեինք շատ թե քիչ կայուն վիճակում, եթե մենք խոսեինք մեկ տարի առաջվա իրավիճակում, ապա կարելի էր կանխատեսել, որ հսկայական տեղեկատվական և ֆինանսական և տեղեկատվական ռեսուրսներ ունեցող հակաժողովրդավարական բևեռը, այսպես կոչված նախնիները, ունեն բոլոր հնարավորությունները ռևանշի, առավել եւս, որ Փաշինյանը իրենց դաշտում է մրցում նրանց հետ, հակաժողովրդավարական դաշտում, և դրանով էր նա փորձում Մոսկվայից գտնել աջակցություն, ապացուցելով, որ ես կատարում եմ ձեր բոլոր ցանկությունները, ինչու եք դուք ինձ ուզում փոխել, բայց դիմացը ստացավ անսահման նվաստացումներ եւ ես միշտ կանխատեսում եմ հին Չերչիլյան կարծեմ բանաձևով, եթե դու ընտրում ես անպատվության և պայքարի միջև, և ընտրում ես անպատվությունը, դու կստանաս և պատերազմը, այո, նա այդպես էլ ստանում է պաստորեն, և Հուլիսյան պատերազմը հեռու չէր այդ բանաձևի պաստորեն տրամաբանությունից, բայց այստեղ շատ մի կարևոր հանգամանք կա, որից մենք սկսեցինք մեր խոսակցությունը, այլևս կայուն չէ այս չարաբաստիկ կայունությունը, փոխվում է ամենակարևորը, փոխվում է աշխարհակահաղաղական իրավիճակը և հատկապես Ռուսաստանի կարևորություններ։ Ես ունեմ ընդհանրապես միգուցե ոմանց տարօրինակ թվացող մի բացատրություն վարկած, ես դա անվանում եմ հունիսի 22-ի սինդրոմ, հայտնի է, որ Ստալինը պատրաստում էր ինքը հարձակվել Գերմանիայի վրա, դա մտածած ուլիս օգոստոսին պետք է լիներ, և դրա ամենավառ ապացույցն է այն, որ այո, երբ որ հարձակվեց Հիտլերը առաջինը, հասկանալով Ստալինի ծրագիրը, իսկ Ստալինի ներվերը մի դեպքում ուղղակի տեղի տվեցին, երբ որ նա շտապեց զորք մտցնել Բեսարաբիա, դա շատ անզգուշկալ էր, որովհետև դրանով նա ցույց տվեց իր նպատակը, բանայինը, որ նավատորմ Սև ծովից ուղարկելով Դունայով դեպի Ռումինիա, Ստալինը մատնեց ինքներեն, Վերմախտի Հիտլերյան բանակի ամբողջ նավթը գալիս էր Ռումինիայից, Պլոեշտիից, և կտրելով նա պետք էր կտրել, այո, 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 Հիտլերը հասկացավ Ստալինի նպատակը և բացարձակապես անցանկալի իր համար որոշում ընդունեց, և սկսվեց այն, ինչ անվանում են
մեծ հայրենական, իրականում դա երկրորդ համաշխարհային պատերազմի երկրորդ Երկրորդ փուլն է, ներ, այո, արարը, բայց ինչն էր այստեղ կարևոր, երբ որ գիշերը կապը կտրված էր եւ հրամանատարները բացում էին այդ գաղտնի պակետը, որը դրված էր բոլորի սեյֆերում, որը կարելի է բացել միայն պատերազմական գործողությունների ժամանակ, երբ կապ չունես ու հրաման, եւ պետք է կատարես այն, ինչ դրված այդ այսպես կոչված կարմիր պաթետի մեջ, այդ կարմիր ծրարում, այդ ծրարում գրված էր բոլորի մոտ նույնը, հարցակում, եւ իրենք արդեն շրջապատված վիճակում կամ փոխանակ անջեն եւ ու վրա հարցակում, երբ որ արդեն իրենց վրա հարցակվել են, այո։ Հիմա ես ասում եմ, որ պաստորեն Ռուսաստանի գործակալները այստեղ կատարում են այդ ճարաբաստիկ հունիսի 22-ի կարմիր ծրարի բանը, այսինքն ճգնաժամային պահին նրանք բացում են, նրանք չունեն նոր հրաման, իրավիճակը փոխվել է, բայց նոր վարկած չկա, եւ իրենք աշխատում են այն վարկածով, այն ծրագրով, որը կազմվել էր դեռ անցյալ տարվա վերջին եւ հունվարին, երբ Քոչարյան ուղիղ ասել էր, որ մայիսին լինելու են SSS բաները, իրենց մի քիչ խանգարեց կորոնավիրուսը, որովհետեւ ցույցերի հիմա էլ ասում են աշնանը, այնպես որ հեռու չի։ Ու այո, այսինքն մայիսը տեղափոխվեց աշնանը, բայց իրավիճակը փոխվել է, Բելարուսը, Խաբարովսկը, Ռուսաստանի պատժամիջոցները, նավթի եւ գազի գնանկումը, որը հասնում էր 0-ի, այն որ Ռուսաստանը Գումարած Փաշինյանի ինքնը բացահայտում է ի վերջո, որովհետև այն մարդը, այն ժողովուրդը պետք է չէր կողմնորոշվի, այսօր ժողովրդավարական եւ հակաժողովրդավարական բևեռների մեջ, կարծում եմ արդեն նու կույրա պետք է լինար նմազն չտեսնելու համար։ Գիտեք, շրջաններում այդ հավակրությունը պահպանվում է, ես հիմա շրջանում եմ եւ այստեղ համացանցից չէ, որ օգտվում են մարդիկ, իրենք դիտում են կամ Սերժա Ռուբական հեռուստատեսներ, որոնք շատ-շատ են, H2, H3, H5, ես չգիտեմ էլ 15 եւ այլն, դրանք շատ լուրջ ռեսուրսներ են, կամ H1-ը, որը շատ թե քիչ նույնն է, այո, այո, եւ այդ համանապակ բաներով, տեղեկատվական ռեսուրսներով Գավառական Հայաստանը դեռ գտնվում է 2018 թվականի վերջում, 19 թվականի սկզբում, երբ թե կարելի է մի քիչ էլ այստեղ էլի վիճեմ ձեզ հետ, որ ես կարծում եմ այն կոնտինգենտը, որ զուտ ինֆորմացիա է քաղում հեռուստատեսությունից, դա հեղափոխական կոնտինգենտը չի, հեղափոխական կոնտինգենտը համացանցից է ինֆորմացիան քաղում, որտեղ հնարավորությունն իրականությունը տեսնելու։ Այսինքն ոչինչ, որ պապիկ տատիկները հմեկով իրենց սերիալները եւ իրենց այդ լվացկատան միջոցներով անցնեն ուղղի, դա մեզ առանձնապես չի խանգարում, որ իրանք չեն հեղափոխականի իր վերջը, հեղափոխություն անելու են մարդիկ, որոնք ճշմարտություն ունեն փնտրում եւ իրենց հարցը ծագում 18 թվին մենք որ արեցինք, ինչ արեցինք, արդյունքում ինչ շահեցինք, մեզ օխ խաբեց իրենք, մեզ վերջին պետք է ձևակերպենք իրողությունը, մենք պետք է նոր բանաձև գտնենք, սա գողացված հեղափոխություն էր, ես ասացի վերջ, Նիկոլ, դու գողացար մեր հեղափոխությունը, իհարկե ես ստացա մի շարք կարկառուն, բրավո մենք, այո, բան ամպագորգոր մեղադրանքներ, պա դու ուր էիր, երբ որ, եւ այլն եւ այլն, հիմա ես Սերժ ժամանակ ուր էիք ինջալս, ինջալս դու ուր էիք Սերժ ժամանակ, ինչ է հասկանում դիվանագիտության մեջ Արա Պապյանը, ինչ է հասկանում պատերազմական ռազմական գործողություններում Ժիրայր Սեֆիլը, ինչ է ընդհանրապես հասկանում, ինչ ենք մենք հասկանում քաղաքականության մեջ, Արամ Խզմալյան, դուք ինչ եք հասկանում քաղաքական եւ քաղաքացիական պայքարից, ինչու եք պատկել ձեր ամբողջ մարմնով Կոմիտաս 5-ում տրակտորի տակ, ինչ եք անում դուք հասուն տղամարդ, ինչու եք այդպեսի քայլերի գնում Սերժիո, ինչ եք այդպես անում, ունենք է նա տոնենք այդ ամենը, դա սпасել է, ապուսապել է, բայց մենք պետք է ասենք ամենակարևորը, եւ ես իմ գործընկերներին, Ժիրայրին, Վարուժանին, Բևեռին գործընկերներին անընդհատ հիմա ասում եմ հետեւյալը. տղաներ, պետք է հասկացնել ժողովրդին, որ չկա ժողովրդավարություն. Երկե ժողովրդավարությունը այն բանը չէ, որ գիշերցերեք երազում է հայ ժողովուրդը, որովհետեւ հայ ժողովուրդը շարունակում է չգիտակցել, ինչպես եւ այլ շատ ժողովուրդներ, որ և բարեկեցությունը, և
ֆիզիկական անվտանգությունը եւ ռազմական պաշտպանվածությունը եւ մարդու իրավունքները եւ կյանքի որակը, այդ ամենը կախված է մի ձանձրալի ծեծված մի բանից, որը կոչվում է կներեք արտահայտության համար ժողովրդավարություն, դեմոկրատիա։ Եվ քանի որ այն ինչ չկա Հայաստանում հիմա, դա հենց դեմոկրատիան է, քանի որ այն ինչ ոչնչացրեց Նիկոլ Փաշինյանը, ինչը նա դավաճանեց նախ եւ առաջ, դա հենց դեմոկրատիան է, ինչը փոշիացրեց ուղղակի։ Գիտեք, փոշիացրեց։ Մենք չենք ակնկալում դեմոկրատիա եւ մարդու իրավունքներ ոչ Սերժից, ոչ Ռոբից։ Մենք շատ լավ հասկանում ենք ում հետ գործ ունենք։ Մենք բան մյուս կերեքիչ, հա, թալանի, թալանչի գումար բաս, ինչպես ասում են, շատ հասկանալի պերսոնաժներ են։ Մենք հասկանում ենք ինչ կարելի է իրենց ակնկալել, ինչը չէ, բայց մենք շատ ավելի ենք վրդովված Լևոն Տեր-Պետրոսյանից ժամանակին եւ հիմա նրա պաստորեն որդուց, զավակից Նիկոլ Փաշինյանից, որովհետև նրանք եկան իշխանության մեր ուսերի վրա, մեր ձայներով, ներերով, մեր հույսերի եւ հավատքի միջոցով։ Նրանք եկան ժողովրդավարության կարգախոսներով եւ նրանք Լևոն Տեր-Պետրոսյանը 95 թվին, այսինքն 5 տարի անց, 4-5 տարի անց, իսկ Նիկոլ Փաշինյանը 2 տարի ու 2 ամիս անց պատմությունն արագացել է, համացանց կա, բան կա։ Համաձայն եմ, համաձայն եմ։ Եվ նա 28 ամսվա, 28-29 ամսվա մեջ արեց այն բոլոր անցավոր սխալները, որոնք արվեցին նախորդ 28-29 տարիների ընթացքում։ Եվ մենք հիմա իրենից պետք է, նրանից պետք է պաշտպանենք, խլենք ժողովրդավարությունը եւ վերադարձնենք այն ժողովրդին։ Պարոն Խզմալյան, ըստ ձեզ որն է լինելու ուժային կարոցների դիրքորոշումը, որտեղ մենք շատ լավ գիտենք, չէ՞, մոտավորապես դասական ընթացքը անօրինական որոշումներ, փողոցային պայքար, մահակ, անօրինական որոշումներ, փողոցային պայքար, մահակ, պայքար, մահակ, շարունակվելու է արատավոր տրադիցիան, թե ի վերջո այս մահակի տերը չի գնալու այն աստիճան զոհողությունների, ինչի որ ինքը պատրաստ էր գնալ հանուն Սերժի, որովհետև Սերժը այդ համակարգի տերն էր եւ իրենց հարազատ մարդ էր։ Այս տղեն այդ համակարգի տերը չի, իրենց էլ հարազատ չի։ Միանշանակ, դուք ճիշտ եք, այստեղ ուժային կառույցներից կարևորը միայն մեկի դերը, դա բանակն է։ Ընդ որում բանակը բնականաբար դուրս չի բերվի փողոց, ոչ։ Հայաստանում ոստիկանությունը ոստիկանությունը ոչ, եւ Սասնա եւ կները Կամուսարի դեպքերը եւ Բելարուսի բոլորի աչքի առաջ արկա այդ զարգացումները, որոնք իմիջիալ շատ վատ են վերջանալու հենց ուժայինների համար Բելարուսում, թույլ չեն տա նման բան, նման սցենարի կրկնողություն, ժողովուրդը կհոշոտի նրանց այս անգամ, արդեն առանց ձեռքեր բարձրացնելու, դրան չի էլ հասնի, վստահ եմ։ Կարևորը բանակի ոչ թե մասնակցությունը, այլ դիրքորոշումը։ Եվ ես հակված եմ եզրակացություն անելու Հուլիսյան պատերազմից հետո, Հուլիսյան երրորդյա պատերազմից, երկրորդյա պատերազմից, որ այն կոմպրոմիսային պերսոնաժը, որը կարող էր կատարել ընդդերը կատարությունը, որը չձգեց Վանեցյանը, որը չի կարող կատարել այլևս Քոչարյանը, եւ որին իզուր է փորձում հասնել նորից Սերժ Սարգսյանը, դա պաշտոնական նախարարի ֆիգուրն է, դա Դավիթ Տոնոյանն է, որը ընդունելի է արևմուտքի համար, քանի որ նա 10 տարի եղել է Հայաստանի ներկայացուցիչ ՆԱՏՕ-ում, որը հասկանալի է ռուսների համար, հատկապես հիմիկվա թուլացող Ռուսաստանի համար, եւ որը կարող է ինչ որ կոնսենսուս, համաձայնություն առաջարկել ներկայիս օլիգարխիկ վերնախավին։ Այսինքն կրկին տանիք, կրկին էս հովանոցը, ապահովություն, եթե, այո, եթե ուրեմն զարգացումները Բելարուսում, Ռուսաստանում չարագանան շատ կտրուկ,
Եվ մենք չտեսնենք արդեն առաջիկա շաբաթներին Պուտինի Լուկաշենկոյացումը, ինչպես Լուկաշենկոն հիմա իրեն անվանում են Լուկաշեսկու և Լուկադաֆի, ակնարկելով նրա ճակատագրի վաղճանը, դա անխուսափելիորեն անցնելու է Պուտինին, բայց եթե պաստորեն մենք ինչ-որ լիմբոյի մեջ ենք հայտնվելու անորոշության մի քանի ամսվա, ապա քաոսից դուրս բերելու առաջարկը կարծում եմ կտրվի բանակին, որտեվ իմ տպավորությամբ Դավիթ Օնոյանը դրան պատրաստ է։ Եթե դատենք այն կամպանիաներից տեղեկատվական, որ նրա շուրջը շատ արագ կազմակերպվեցին հուլիսյան պատերազմից հետո, ապա կա մի ինչ-որ զանգված, կա մի ամբարձ։ Այսինքն ռուսական բևեռը իր էլի Նիկոլ ունի փոխարինելու համար։ Ես կարծում եմ մի քիչ ավելի բարդ է, սա նա միանշանակ ռուսական բևեռը չէ, նա բավական խելացի և խորամանկ մարդ է, որպեսզի ներկայացնի իրեն, որպես կրկնում եմ։ Այո, ես ամեսօրեն ժպտում եմ ու անցնենք առաջ, հետ առնվել։ Այո։ Պարոն Խզմալյան, այս պահին ինչ կուզենայիք ցանկանայիք մեր բոլորիս, այս պահի համար շատ կարևոր, դուք եթե ունենաք այդ անսահման հնարավորությունը, հիմա ինչ կփոխեիք և ինչ կանեիք, ես այդ կախարդական փայտիկը նորից վերադարձնում եմ ձեզ։ Ես կարծում եմ Հայաստանի համար այս պահին միակ փրկությունը, դա ազգային ժողովրդավարական բևեռի ընտրությունն է, արտահերթ ընտրություններում առաջիկա, լուրջ ներկայացումը ազգային ժողովում, որից հետո այն տղաները, որոնք իրենց կյանքով ողջ ճակատագրով և կենցաղագրությամբ ապացուցել են ոչ թե իշխելու, այլ ծառայելու ժողովրդին իրենց պատրաստակամությունը և լուրջ մասնագիտական կարողությունները, նրանք շատ արագ, մենք շատ արագ պետք է լուծենք մի քանի անհապաղ հարցեր։ Դա արտաքին քաղաքականության մեջ կողմնորոշումն է դեպի Արևմուտք, դեպի Եվրոմիություն և ՆԱՏՕ, ամենայն դեպս անդամակցության բանակցությունների շտապ սկիզբ, Իրանի հետ շտապ էներգետիկ համագործակցության մասին պայմանագիր, Չինաստանի հետ ընդհանուր պայմանագիր ռազմավարական համագործակցության մասին, նոր Ռուսաստանի հետ զուսպ, բայց լուրջ խորը պայմանագիր ամենատեպս իրավահավասար հարաբերությունների մասին, որի հիման վրա մենք կսկսենք ապամոնտաժումը ռուսական վենաշնորների, տնտեսական ապագաղութացումը։ Ահա այս 4-5 քայլերով, որոնք կարող է կատարվել մոտավորապես 100 օրվա մեջ, մենք կավարտենք այդ գործընթացը, և պաստորեն մեկ միջին քաղաք բնակչություն ունեցող մեր երկիրը հաշված ամիսների ընթացքում կզգա կտրուկ փոփոխություններ, ես դա երաշխավորում եմ։ Բանես օպտիմիստական նոտայի վրա էլ ավարտենք, շնորհակալություն ձեզ, շնորհակալություն մեզ բոլորիս հաջողություն։ Հաջողությունը քիչ է, մենք մի քիչ էլ խեթություն ունենանք և այստեղ ծրելի ծրություն ունենք, այդ գաղափարը էպոսի մեջ դրված հիմա է աշխատելու, ՊՊՑ-ում դա մի փոքր վարկաբեկվեց ռեժիմի շնորհիվ, հիմա է դա պետք, հենց հիմա։ Շնորհակալություն, ուշադրություն։ Mm-hmm.